Ելենա Արշակյանի Մարիա հերոստասերիալի նկարահանումները շարունակվում են, հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են։ Հերոստադիտողները հիացած են Մարիայի ընկերուհու Անիի խաղով։ Անիի կերպարը մարմնավորում է գեղեցկուհի Հրանուշ Ավոյանը։ Հրանուշ Ավոյանը ծնունդով Գյումրիից է, սակայն մեծացել է Ռուսաստանում, քանի որ հայրն այնտեղ աշխատել է։ Տարիներ անց վերադարձել է Հայաստան, մասնակցելու Արմենիա հեռուստաընկերությամբ ցուցադրվող «Սարի աղջիկ» հեռուստասերիալի քաստինգին, այնուհետև նա չի նկարահանվել, հավանաբար այն պատճառով, որ նրան չեն հրավիրել քաստինգից հետո։ Հայաստան վերադառնալուց շաբաթներ անց սկսվել է «Չարաբաստիկ» 2020 թվականի 44-օրյա պատերազմը, և ինչպես նա է նշում, նա ավելի օգտակար է համարել, որ մեկնի այնտեղ և այնտեղից օգնություն ուղարկի, քան մնա Հայաստանում։ Քանի որ նա երկար տարիներ բնակվել է Ռուսաստանում, բնականաբար նա ավելի շատ խոսում է ռուսերեն, քան հայերեն, սակայն նա ունի գեղեցիկ գյումրվա ակցենտ, ինչն էլ ավելի համով ու գրավիչ է դարձնում նրա խոսքը։ Սերյակստանին տեսրան 3-2 Հա, և վերջապես 2023 թվականին նա վերադառնում է Հայաստան։ Աստված տա, որ յուրաքանչյուր հայ, ով երազում է հայրենիք վերադառնալ, ապրի այս զգացողությունը։ Օթանավում լսի այսքան սպասված «Բարի գալուստ, Հայաստան»։ Քայլի փողոցներով, որտեղ անցել է իր մանկությունը, գրկել հարազատներին, ովքեր այսքան երկար բաժանումից հետո այսքան սպասել էին այս հանդիպմանը. «Ինձ համար Հայաստանը իմ հույզերն է, իմ հայրենիքը, իմ տունը, և վերջապես ես իմ տանն եմ»,  վերադառնալուց գրել էր Հրանուշ Ավոյանը սոցիալական ցանցի իր էջերում։ 2023 թվականից Ստանիսլավսկո անվան ռուսական դրամատիկական թատրոնի դերասանուհի է։ «Ես հիմա Ստանիսլավսկո անվան ռուսական դրամատիկական թատրոնի դերասանուհի եմ, թատրոն, որը Երևանի հենց կենտրոնում է, թատրոն, որտեղ ներկայացումներում ընդգրկված են վաստակավոր արտիստներ. Իմ էմոցիաները կհասկանան միայն դերասանները, որովհետև բառերով նկարագրել թատրոնի տվածն անհնար է. Թատրոնը կյանք է, այն է, ինչի համար կարելի է ընդհանրապես չքնել», գրել էր դերասանուհին։ Նշենք, որ նա երկար տարիներ բնակվել է Սարատովում և բավական հայտնի հեռուստանախագծեր վարել։ Սակայն այդ ամենը չի խանգարել, որպեսզի նա վերադառնա հայրենիք և ապրի իր հայրենիքում, չնայած որ ծնողներն այս պահին էլ բնակվում են Ռուսաստանում։ Գեղեցկուհի ու ուժեղ հայուհին կարողացել է բազմաթիվ հանգանակությունների միջոցով օգնել արցախահայերին, մարդկանց, ովքեր ունեցել են դրա կարիքը։ Հրանուշ Ավոյանը մասնակցել է բազմաթիվ հեռուստանախագծերի, վարել է ամանորյա ծրագրեր, ATV հեռուստաընկերության եթերում նկարահանվել «Հոթել Գրանդ 3 Սիտքոմում», «Ջիմի Ջիմի», «Նոր տարվա կինո» և այլ նախագծերում, իսկ այժմ Ելենա Արշակյանի «Մարիա» հեռուստասերիալի դերասանական կազմում է։ Նշենք, որ հեռուստադիտողները հիացած են նրա խաղով, հատկապես իր գյումրվա բարբարով, և բնականաբար նրան ցանկանում են տեսնել գլխավոր կերպարներով։ Այս տարվա սեպտեմբերին նա իր ուրախությամբ կիսվել էր իր հետևորդների ու երկրպագուների հետ, նշելով, որ ընդունվել է թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ և այսուհետ թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողուհի է։ Նրա ասմունքը հատկապես պատերազմի շրջանում գրավել էր բազմահազար հետևորդների ու երկրպագունների սրտերը։ Նրա տեսանյութերում մշտապես կարելի է տեսնել նաև նրա ծնողներին, հավանաբար նրա արտիստական գեները ժառանգվել է հայրական կողմից։ Գեղեցկուհի մայրը ընդամենը 10 տարեկան է եղել, երբ տեղի է ունեցել Գյումրիի աղետալի երկրաշարժը։ Նա կանգնած էր հայելու առաջ, հավանաբար իրեն կարգի էր բերում։ Նա այդ օրվա համար պլաներ ուներ, թե ինչպես պետք է իր օրն անցկացնի՝ կարուսել, դպրոց, հանդիպում հարազատների հետ, գրել էր Հրանուշ Ավոյանը։ Բայց արդյոք նա կտեսնի իր հարազատներին, կհանդիպի հայրիկիս հետ։ Ուղիղ 11:41 ամբողջ քաղաքն անցավ հողի տակ, ինչպես իմ տատիկը, պապիկը, մի ամբողջ քաղաք, եկեղեցիներ ու գործարաններ։
Անցել է 34 տարի եւ դա միայն իմ պատմությունն է, այն հազարավոր պատմություններից մեկը, իսկ որքան կան այդպիսի պատմություններ։ Իսկ եթե ցանկանում եք նրա մասին ավելին իմանալ, ապա բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տեսանյութի մեկնաբանություններ դաշտում անպայման գրեք այդ մասին, գրեք նաեւ թե որ դերասանի կամ հեռուստասերիալի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Հաջորդ տեսանյութերից մեկում ձեզ սպասվում է հետաքրքիր անակնկալներ Մարիա հեռուստասերիալի մյուս դերասանների մասին։